նախ փաստեր կան, որոնք նոր են ձևավորվում, վետո էջում հատիկ-հատիկ անդրադարձ իրականացվելու է, պարտադիր կերպով, շատ են այդ փաստերը, այնպես որ հանկարծ թող ոչ մեկի մտքով չանցնի, որ կարող է իմ հետ ինքնինչոր խաղեր խաղա, կամ ինչ-որ այս մարդկանց, ովքեր այս պահանջներով եկել են այստեղ, հանկարծ կարող է լուրջ չընդունի, խորուրդ չէ դա անլուրջ վերաբերվել մեզ, այդ փաստերը բոլորը հատիկ-հատիկ կհրապարակվեն, բոլորը։ Սկսել է Կոստան Պատասյանի մասին փաստերը հրապարակել։ Ոչ, կսպասեմ մինչև Սորոսի գրասենյակը կհաստատի Ռուստամ Պատասյանին, կպարտադրի մեր վարչապետին, որպեսզի Ռուստամ Պատասյանին նշանակեն արտարադատության նախարար, դրանից հետո կլինեն շատ ակտիվ գործողություններ, եթե չնշանակի, ուրեմն իշխանությունը տղամարդկություն դրսևորած կլինի, ես միայն կողջունեմ այդ հանգամանքը, եթե չգիտեք, ձեզ տեղեկացնեմ Արտակ Զեյնալյանը, Արտակ Զեյնալյանի հրաժարականի իրական պատճառները, Արտակ Զեյնալյանին Սորոսի գրասենյակից ստիպում էին, որպեսի ամենակեղտոտ ձևով դատական բարեփոխումներ կոչվածը հապշտապ և ապօրինի կերպով ներմուծվի Հայաստանում։ Արտակ Զեյնալյանի մեջ, ըստ երևույթին վերջին պահին հաղթեց պատերազմ տեսած տղամարդը, ու Արտակ Զեյնալյանը հրաժարվեց իրականացնել հրահանգները Սորոսի գրասենյակից, և տղամարդկորեն հրաժարական տվեց ու լքեց այդ պաշտոնը, որ իրեն ստիպում էին անել բաներ, որոնք որ ըստ երևույթին հակասության մեջ էին իրեյության հետ։ Հաջորդ արտարադատության նախարարը, որը գալու է, ասում եմ, դա սա այս մարդը նշանակվել է այս գրասենյակից, ես անունն էլ հայտարարում եմ, ես եմ հայտարարել այդ մարդու անունը, ես եմ հայտարարել, որ տիկին Լարիսան իր վերջնական որոշումը կայացրել է Ռուստամ Պատասյանի մասով, որովհետև Ռուստամ Պատասյանը նախ այն բահագի բանկաչ հիմա չեմ ասի, բայց Ռուստամ Պատասյանը, եթե կարճ եսպես ասեմ, այն մարդն է, որ պատրաստակամություն է հայտնել ցանկացած հրանք կատարելու, որը կիչեցվի Սորոսի գրասենյակից, և այդ իսկ պատճառով ինք իր թեկնածությունը հաստատվել է այստեղից, այս մեր կառավարության իսկական շենքից, որպես արտարադատության նախարարի իրական թեկնածու։ Սա այս ամենայն պատասխանատվությամբ հայտարում եմ, իրադարձությունները կզարգանան, դուք ինքներդ կտեսնեք, մինչ այս պահը որևէ կեղծ ինֆորմացիա, որևէ իրականությանը չհամապատասխանող ինֆորմացիա մեր էջում, մեր կողմից երբեք չի հրապարակվել ու չի հրապարակվելու։ Մենք բացառապես միայն ստուգված և ճշգրիտ փաստեր ու տեղեկություններ ենք հրապարակում, և հիմա էլ բացառություն չի։